Բարև ձեզ։ Եթերում է MJ News-ը երեկոյան լուրերի թողարկումն է։ Ուղիղ եթերում աշխատում եմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտեք։ Սպիտակ տունը պլանավորում է խստացնել այցագրերի տրման կանոնները։ Թրամփը հերքում է բոլոր մեղադրանքները։ ՀԿՑ-ն Սերժ Սարգսյանի քրկործն ուղարկել է դատախազին։ Հայաստանի ԱԱՀ-ը թմրաշրջան առության կայուն ուղի է հայտնաբերել։ Բեթլեհեմում ծեսկրտուք է եղել հայերի եւ հույների միջև։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Սպիտակ տունը պլանավորում է խստացնել այցագրերի տրման կանոնները օտարերկրացիան կանանց համար, որոնք ամերիկայից ժամանում ծննդաբերելու երեխաներ, որպիսի վերջիններս ինքնաբերաբար ամերիկյան քաղաքացիություն ստանան։ Այդ մասին հայտնել է Access Portal-ը, վկայակոչելով նախագահական վարչակազմի ներկայացուցիչների։ Ծննդյան իրավունքով քաղաքացիության տրամադրումը երաշխավորում է Սահմանադրության 14-րդ ուղմամբ։ Այդ դրույթը նախագահ Դոնալդ Թրամփը համարել է բացարձակ ցիցաղելի։ Փոփոխվում են B-տիպի այցագրերի տրման կանոնները, որոնք կարճ ժամկետով տուրիստական և գործարար նպատակներով ժամանման համար տրվում են հայցորդներին։ B-տիպի աշխատակիցները կարող են մերժել փաստաթուղթ տալը, եթե համարեն, որ դիմողը պլանավորում է երկիր ժամանել ծննդաբերության համար։ Թրամփի աշխատակազմին մոտ ներգաղթի հետազոտության կենտրոնի գնահատումներով տարեկան մոտ 33,000 օտարերկրացի երեխա է ծնվում Ամերիկայի տարածքում։ Դոնալդ Թրամփը Նյու Յորքի շուրջ փոթորիկներից պաշտպանող ծովային պատի կառուցման գաղափարը որակել է հիմար և շրջակա միջավայրի վնաս պատճառելու ունակ։ Սպիտակ տան ղեկավարը մեկնաբանել է The New York Times-ի հրապարակումն այն մասին, որ ինժեներական զորքերը առաջարկել են գլոբալ տաքացման հետևանքով առաջացող հաճախակի կործանարար փոթորիկներից Նյու Յորքը պաշտպանելու համար վիթխարի պատի կառուցման նախագիծ։ Հաղորդվում էր, որ այդ պատը կարժենա 119 միլիարդ դոլար, իսկ առուցումը կավարտվի ոչ պակաս, քան 25 տարում։ Թրամփի կարծիքով հազվադեպ փոթորիկներից պաշտպանվելու համար խոշորագույն քաղաքի շուրջ ծավալուն բազմամիլիարդանոց ծովային պատի կառուցումը թանկարժեք, հիմար և բնապահպանական տեսակետից անընդունելի գաղափար է, որն անհրաժեշտության դեպքում չի գործի։ Թրամփը նշել է, որ պատը սարսափելի տեսք ունենա և Նյու Յորքի բնակիչներին խորհուրդ է տվել պատրաստել հատակի փայտեր և դույլեր։ 7 տարում Նյու Յորքում փոթորիկներին զոհ է գնացել 72 մարդ, տարերքը հասցրել է 62 միլիարդ դոլարի վնաս։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի Ռուսաստանի և Եվրոպայի հարցերով ավագ տնօրեն Անդրյու Փիքը հրաժարական է տվել։ Փիքը Սպիտակ տան սահմաններից դուրս է բերվել, ընդ որում Սպիտակ տան անվտանգության խորհրդի մամուլի ծառայությունը և ինքը Անդրյու Փիքը հրաժարվել են մեկնաբանել այդ տեղեկատվությունը։ Փիքը երրորդ մարդն է, որ հեռացել է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ավագ տնօրենի պաշտոնից շուրջ 1 տարվա ընթացքում։ Նա նշանակվել էր այդ պաշտոնում նոյեմբերին։ Իրավախախտումների մեղադրանքներ նախագահի դեմ, ինչպես պահանջում է օրենքը։ Դա ցինիկ և ապօրինի փորձ է չեղարկելու 2016 թվականի ընտրությունների արդյունքները և ազդելու 2020 թվականի ընտրությունների վրա, որոնց հաշված ամիսներ են մնացել, գրում են իրավաբանները, հավելելով, որ իմփիչմենտի գործընթացը գնահատում են որպես հարձակում ամերիկյան ժողովրդի իր նախագահին ազատորեն ընտրելու իրավունքի նկատմամբ։ Ֆլորիդա նահանգի Միլթոն քաղաքի նախկին քաղաքապետ Գայ Թամսոնին 51 ամսվա ազատազրկման են դատապարտել United Way ոչ կոմերցիոն կազմակերպության հիմնադրամներից ավելի քան 650 000 դոլարի չափով շորթման համար։ Նշվում է, որ 1994-ից 2014 թվականների ընթացքում Թամսոնը խարդախ սխեմայի միջոցով գողացել է 652 000 դոլար։ Գողացված գումարով 66-ամյա Թամսոնը գնել է BMW ավտոմեքենա և բնակելի համալիր լողափին։ Նա մեղավոր է ճանաչվել խարդախության 20 դեպքերում և հարկերից խուսափման 3 դեպքերում։
Ամերիկյան օդանավակայաններում Չինաստանից ժամանած ուղևորներին կզննեն պարզելու համար, թե արդյոք նրանց մոտ առկա է նոր ռեսպիրատոր վիրուսը, որը 3 մարդու մահվան և 45 մարդու վարակման պատճառ է դարձել։ Հիվանդությունների վերահսկման և պրոֆիլակտիկայի կենտրոններում հայտնել են, որ զննումեր կանցկացվեն Սան Ֆրանցիսկոյի, Նյու Յորքի, Լոս Անջելեսի օդանավակայաններում, կզննվեն Վանից ժամանած ուղևորները։ Օդանավակայանի առանձին տարածքներում կաշխատեն 100 մասնագետներ։ Փորձագետների խոսքով իրենք սպասում են նաև Չինաստանի սահմաններից դուրս վիրուսի վարակման մասին նորությունների, սակայն ամերիկացիների վարակման ռիսկը բավականին ցածր է։ Խոշոր քաղաքներում կանանց երթեր են կայացել։ Տասնյակ հազարավոր կանայք երթով անցել են ամերիկյան խոշոր քաղաքների փողոցներով։ 4 տարին շարունակ կանայք երթեր են իրականացնում, բողոքելով Թրամփի քաղաքականության դեմ և պահանջում են իրավունքների պահպանում կանանց և փոքրամասնությունների համար։ Երթի մասնակիցները չեն խորշել վիրավորանքներ հասցնել նախագահային և հանրապետականներին, անգամ վիրավորանքներով պաստառներ են պատրաստել։ Կանանց երթեր են կայացել Վաշինգտոնում և Լոս Անջելեսում, դրանց մասնակցել են անգամ երեխաներ։ 2017 թվականին առաջին երթին 500,000 մարդ է մասնակցել Վաշինգտոնում, իսկ մասնակիցները դժգոհել են, որ Թրամփը հաղթանակ է տարել Քլինթոնի նկատմամբ։ Տարեց տարի ակցիայի մասնակիցների թիվը զգալիորեն նվազում է, սակայն դեռ մեծ թվով ցուցարարներ են դուրս եկել փողոցներ, հատկապես քիչ է եղել մասնակիցների թիվը մայրաքաղաքում։ Facebook-ում ակցիային մասնակցելու ցանկություններ հայտնել միայն 6,000 մարդ։ Կալիֆոռնիայում, որտեղ դեմոկրատների դիրքերը փոքրինչ ուժեղ են, այդուհանդերձ այդ հանգամանքը չի խանգարել, որ երկու քաղաքներում էլ ակցիայի մասնակիցները իրենց բավական ագրեսիվ պահեն, նախագահային և պաշտոնյաներին մեղադրեն բոլոր հնարավոր և անհնար մեղքերի մեջ։ Լոս Անջելեսում ակցիային մասնակցել են մեծ թվով արվեստագետներ, որոնք նաև նկարներ են ցուցադրել։ Ոստիկանության փոխանցմամբ այս տարի կախված մասնակիցների նվազ թվից անվտանգության ապահովումը ավելի հեշտ է եղել, իսկ Թրամփի կողմնակիցների հետ ոչ Լոս Անջելեսում, ոչ Վաշինգտոնում միջադեպեր չեն գրանցվել։ Ակցիայի մասնակիցները նաև նշել են, որ եթե Դոնալդ Թրամփը վերընտրվի նախագահի պաշտոնում, նախաձեռնությունը շարունակվելու է անկախ ամեն ինչից։ Լոս Անջելեսի դպրոցի 4 ուսուցիչ դատի են տվել Delta Airlines ավիաընկերությանը մի շարք դպրոցների վրա ավիավառելիք թափելու պատճառով։ Մամուլի ասուլիսի ժամանակ ուսուցիչները պատմել են, որ վառելիքն ընկել է նրանց վրա անձրևի կաթիլի նման և ուժեղ ծուխ է առաջացրել։ Աշակերտները խուճապի են մատնվել և սկսել են բղավել։ Իր հերթին տուժածների փաստաբանն հայտարարել է, որ հայցվորները վառելիքը զգացել են իրենց հագուստի, մարմնի, մաշկի ու աչքերի վրա։ Նա նշել է, որ իրենց փաստաբանական գրասենյակը հայցվորների ցուցակում է ներառել ինչպես ուսուցիչներին, այնպես էլ դպրոցականներին։ Հիշեցնենք, որ 60 մարդ բուժօգնություն է ստացել Լոս Անջելեսում դպրոցների վրա Delta Airlines ավիաընկերությանը ինքնաթիռի կողմից ռադիոակտիվ վառելիք թափելու արդյունքում։ 20 երեխա և 11 մեծահասակ թեթև վնասվածքներ են ստացել։ Ավիաընկերությունում հայտարարել են, որ վառելիքը թափվել է շարժիչի հետ կապված խնդրի պատճառով Շանհայ թռիչքի ժամանակ և ինքնաթիռը ստիպված է եղել վերադառնալ թռիչկակետ։ 3 վարչությունների հրշեջներ են մասնակցել Սիլբիչում 3-րդ աստիճանի խոշոր հրդեհի մարման աշխատանքներին։ Հրդեհի մասին ահազանգը ստացվել է այս գիշեր ժամը 12:49 1200 Մոնտեսիդո Ռոթասեից։ Օրենջ Քաունթի հրշեջարայության կապիտանի փոխանցմամբ աշխատանքներին մասնակցել են Orange County, Huntington Beach-ի և Long Beach-ի հրշեջները։ Նրանցից 40 րոպե է պահանջվել կրակը մարելու համար։ Վնասվել են առնվազն 16 բնակարաններ։ Շենքում գտնվող 20 չափահասներ և 13 երեխաներ տարհանվել են շենքից։ 2 անձինք թեթև այրվածներ են ստացել, երբ փորձել են ինքնուրույն մարել կրակը։ Նրանց տեղափոխել են հիվանդանոց։ Հրդեհի առաջացման պատճառները պարզելու համար քննություն է ընթանում։ Ինգլվուդի բնակիչը ձերբակալվել է նախորդ տարվա ամռանը Լոնգ Բիչում երկամյա տղայի սպանության մեղադրանքով։ 32-ամյա Չարլզ Էդվարդ Դեյվիսին տեղափոխել են
Long Beach-ի բանդ և նրա համար 2 միլիոն դոլար գրավ են նշանակել։ 2 տարեկան Ուիլյամը սպանվել էր հունիսի 16-ին։ Ըստ իրավապահների տղան Դեվիսի հետ եղել է ալկոհոլի խանութի մոտ կայանված մեքենայում, երբ չարագործը ծեծելով սպանել է նրան։ Ժամանած պարամեդիկները սկզնապես արձանագրել են, թե դեպքը բժշկական արտակարգ դեպք է, բայց հետագա փորձաքննության պարզվել է արտաքին բռնության հետքը։ Դեվիսը այդ ժամանակ հանդիպում էր երեխայի մոր հետ։ Առաջիկայում չարագործը կանգնելու է դատարանի առջև։ Հրաձգություն Քանզասում։ Առնվազն 2 մարդ զոհվել է, ևս 15-ը տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել Միսսուրի նահանգի Քանսաս Սիթի բարի մոտ տեղի ունեցած հրաձգության հետևանքով։ Ոստիկանության կապիտան Դեվիդ Ջաքսոնի խոսքով, դեպքի վայր ժամանած ոստիկանները խուճապի ականատեստ են դարձել։ Դեպքի վայրում մի կին և մի տղամարդ են մահացել։ Ոստիկանությունը կարծում է, որ հրաձիգը սպանվածներից մեկն է եղել։ Նախնական տվյալներով հրաձիգը մոտեցել է բարին և անկանոն կրակ բացել հերթում կանգնածների ուղղությամբ։ Հաստատության զինված պահակը պատասխան կրակով գնդակահարել է հրաձիգին։ Վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց, նրանցից 3-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Դեպքը տեղի ունեցել Nine Ultra Lounge հաստատության մոտ, որտեղ տեղի ֆուտբոլային թիմին նվիրված միջոցառում էր ընթանում։ Շրջանային դատախազ Ջիմ Բեյքերի խոսքով դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Dream Cars ավտովաճառակենտրոնն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի, շքեղ ավտոմեքենաներ, էկզոտիկ ավտոմեքենաներ, երազանքի ավտոմեքենաներ։ Հասցեն է 400 South Central Avenue, Glendale, California, Central և Elk փողոցների հարևանությամբ, հեռախոս 818-543-0063, Dream Cars։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ով։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։
Երևանում տեղի ունեցել ԱԱՑ նախկին տնօրեն Կուտոյանի ուղղակավորությունը, որին ներկային Սերժ Սարգսյանը բազմաթիվ անհրապետականներ։ Հարցեր ուղղելու լրագրողների փորձին արձագանքելով նախկին նախագահը խնդրել է իրեն հանգիստ թողնել։ «Կգա ժամանակը, ինչ հարցունեք, կպատասխանեմ», ասել է Սարգսյանը։ Դեռ շաբաթ օրը քնչական կոմիտեն հաղորդագրություն էր տարածել, որ դեկտեմբերի վերջերին Գեորգի Կուտոյանը այցելել է Սևակի փողոցի իր բնակարանը, որտեղ ալկոհոլ օգտագործելուց հետո ատրճանակից 35 անկանոն կրակոց է արձակել հյուրասենյակի և խոհանոցի բաժանարար պատին։ Դեպքի օրը ԱԱՑ նախկին տնօրենը ընտանիքի անդամներին զգուշացնելով, որ ցանկանում է 2-ից 3 օր հանգստանալ, 15-25 դարձյալ ուղևորվել է նշված բնակարան, որտեղ էլ նրան հետո մահացած են գտել։ Այսօր քնչական կոմիտեն հայտարարեց, որ Կուտոյանի դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել, իսկ գլխավոր դատախազի խոսքով այս պահին քննությամբ ձեռք բերված բավականաչափ տվյալներ վկայում են ինքնասպանության մասին։ Այս վարկածը, սակայն, հանրության շրջանում վստահություն չի ներշնչում։ Հատուկ քնչական ծառայությունը այսօր հայտնում է դիզելային վառելիքի ձեռքբերման նպատակով իրականացված պետական աջակցության ծրագրերով պետությունից առանձնապես խոշոր չափերով գումար վատնելու վերաբերյալ քրեական գործի Սերժ Սարգսյանի, Բարսեղ Բեգլարյանի, Սերգո Կարապետյանի, Սամվել Գալստյանի և Գևորգ Հարությունյանի մասով անջատված գործով նախաքննության ավարտի մասին։ Գործը մեղադրական եզրակացությամբ հանձնվել է հսկողություն իրականացնող դատախազին, այն դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Նախկին գյուղնախարար Սերգո Կարապետյանին մեղադրանք է առաջադրվել հյուրացնելու հոդվածով։ Սերժ Սարգսյանին, Ֆլեշի Բարսեղին և երկու այլ անձանց հանցանքցության հոդվածներով։ Հատուկ քնչական ծառայությունը Սերժ Սարգսյանի մոտ կես միլիարդ դրամ գումարի հափշտակության կատարումը կազմակերպելու մեղադրանք է առաջադրել անցած տարվա դեկտեմբերի 4-ին։ Սերժ Սարգսյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Ոստիկանությունում ստացված տեղեկությունների հիման վրա ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների և կատարված ստուգումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ Հրազդանի նախկին քաղաքապետ Արամ Դանիելյանը և քաղաքապետանի հողաշինության բաժնի պետը իրենց պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով 2006 թվականի մայիսին կազմակերպել են Հրազդանի Ջրառատ թաղամասում գտնվող 4 հեկտար մակերեսով հողատարածքի օտարման ձևական աճուրդ։ Հիշյալ հողատարածքը իրական արժեքից ցածր գնով մոտ $50,000 փաստացի իրացվել է մի ընկերության սեփականատիրոջ։ Մեկ տարի անց նույն հողատարածքը գնահատվել է $1.1 միլիոն և ներդրվել նույն անձին պատկանող մեկ այլ ընկերության կանոնադրական կապիտալում, այնուհետև փոխանցվել մեկ այլ ընկերության։ Դեպքի արդիվ ոստիկանությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական կոմիտե, ասվում է հաղորդագրության մեջ։ Հայաստանի ԱԱՑ-ն թմրաշրջանառության կայուն ուղի է հայտնաբերել։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել և խափանել է թմրամիջոցների ապօրինի ներկրման հերթական կայուն ուղու գործունեության դեպք։ Ստացված փաստական տվյալների համաձայն Երևանում բնակվող Հայաստանի Հանրապետության 2 քաղաքացիներ և Ուրուգվայի 1 քաղաքացի նախնական համաձայնության գալով նահանգներում բնակվող հայազգի հանցակցի հետ Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքացիների անվամբ առանց վերջիններիս գիտության փոստային առաքանիներում մանկական և գրենական պիտույքներում ծեփունով քողարկված թմրամիջոցները Ամերիկայից մաքսային հսկողությունից թաքցնելով Հայաստան տեղափոխելու և իրացնելու նպատակով ստեղծել են կայուն հանցավոր խումբ և փոստային ծառայության միջոցով տևական ժամանակ մաքսանենգությամբ ներկրել են կոկային, մեթամֆետամին և հաշիշի յուղ տեսակների առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ, թվով 5 ծանրոցներով ուղարկված դրանց վերջին խմբականակը տարբեր օրերի հանցավոր խմբի անդամները օպերատիվ հսկողության ներքո ստացել են փոխադրել ավտոտնակ, որից հետո բերման են ենթարկվել և ձերբակալվել։ Գործի շրջանակներում փաստական տվյալներ են ստացվել նրանց կողմից նախկինում թմրամիջոցներ Հայաստան ապօրինի ներկրելու համացանցի միջոցով գնորդների հետ պայմանավորվածություններ ձեռք բերելու, գումարը ստանալուց հետո դրանք նախապես տեղանշած թաքստոցներում թողնելու և իրացնելու վերաբերյալ։ Գործի շրջանակներում
3 անձանց առաջադրվել են մեղադրանքներ, և դատարանի որոշմամբ նրանց նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը։ Բեթլեհեմում շաբաթ երեկոյան ծեծկրտուք է տեղի ունեցել հայ առաքելական և հույն ուղափար եկեղեցիների հոգևորականների միջև։ Մոտ 2 տասնյակ հույն հունադավան արաբ հոգևորականներ ու քաղաքացիական շորերով մարդիկ զինված փայտերով ու երկաթյա ձողերով շաբաթ երեկոյան ժամը 7-ի սահմաններում փորձել են իրենց մասնաբաժնից աստիճաններով իջնելով ու մոտ գործել Բեթլեհեմի Սուրբ Ծննդյան տաճարի Սուրբ Ծննդյան խորան, որտեղ անցկացում էր հայերի Սուրբ Ծննդյան եկեղեցական արարողությունը, և փորձել են միջամտել ու խանգարել։ Զինված գալով ու վկայակոչելով իրենց իրավունքը և ինչ-որ կեղծ փաստաթղթի նկար ներկայացնելով, նրանք պահանջել են պատից իջեցնել հայերի սրբապատկերը։ Ծեծկրտուքի արդյունքում հունադավանները փախուստի են մատնվել։ Իդեպ, ծեծկրտուքից տուժածներ կան, որոնց սակայն տեղում առաջին օգնություն է ցուցաբերվել, և նրանք չեն հոսպիտալացվել։ Պարագվայի արևելքում Բրազիլիայի հետ սահմանին բանտից փախել է 75 բանտարկյալ։ Իրավապահ մարմինները կասկածում են, որ բանտի անվտանգության ծառայությունը թույլ է տվել բանտարկյաններին ազատորեն անցնել հիմնական դարպասներով։ Բանտի տակ հայտնաբերվել է թունել, սակայն հետաքննությունը չի կարող վստահաբար պնդել, որ հենց դա է ծառայել որպես փախուստի միջոց։ Նշվում է, որ փախուստի դիմաց բանտարկյանները առաջին մայրաքաղաքային թիմ բրազիլական խոշորագույն հանցավոր խմբավորման անդամներ են։ Այն կազմված է 30,000 մարդուց, որոնք զբաղվում են զենքի ու թմրանյութերի անօրինական շրջանառությամբ։ Մեքսիկայի իշխանությունները փակել են Գվատեմալայի հետ երկրի սահմանի մի հատվածը։ Սուչատե գետի կամրջով հազարավոր միգրանտների սահմանը հատելու փորձից հետո շուրջ 2000 միգրանտներ չեն կարողացել հատել սահմանը ու մնացել են կամրջից այն կողմ։ Հաղորդվում է, որ մի քանի տասնյակ միգրանտներին երկրի իշխանությունները այնուամենայնիվ թույլատրել են հատել սահմանը, ընդ որում նախազգուշացնելով նրանց փախուստի փորձեր չանել իմիգրացիոն ընթացակարգերից խուսափելու համար։ Մեքսիկայի ազգային միգրացիա ինստիտուտը հայտնել է Թվիտերում հարավային սահմանի երկայնքով անցակետերի մասին անվտանգ կանոնակարգված միգրացիա ապահովելու համար։ Բախումներ Լիբանանում առնվազն 75 մարդ է տուժել շաբաթ օրը լիբանանյան մայրաքաղաքի կենտրոնում ոստիկանական ստորաբաժանումների և ցուցարարների միջև տեղի ունեցած բախումների հետևանքով։ Ավելի քան 30 ցուցարարներ տեղափոխվել են հիվանդանոցներ, մնացածներին տեղում օգնություն է ցուցաբերվել։ Նախկինում անկարգությունների դեմ պայքարի ուժերը ջրային հրանոտներ և արցունքաբեր գազով նռնակներ են կիրառել ագրեսիվ տրամադրված երիտասարդության դեմ Պլյաս Էտուալ շրջանում, որտեղ գտնվում է խորհրդարանը։ Ցուցարարները փորձել էին ներխուժել հրապարակ, որպիսի պահանջեն օրենսդիր մարմնի արձակումը։ Փողոցային ակտիվիստները իրավապահների վրա քարեր, պայթուցիկներ, բռնկվող խառնուրդով շշեր և սուր իրեր էին նետել, ինչի հետևանքով կան տուժածներ։ Բախումներ հրահարողները կալանավորվել են իրավապահների կողմից։ Մայրաքաղաքի կենտրոն ուղարկվում են ռազմական ստորաբաժանումներ, որ թույլ չտան հաստատությունների, բանկերի և խանութների վրա հարձակումները։ Իրավապահները քանդել են ցուցարարների կողմից Ռիալ Սալխա հրապարակում ստեղծված վրանային ճամբարը։ Ցույցերի նոր ալիքը Բեյրութում սկսվել է անցած 3 շաբթի օրը, այն բանից հետո, երբ ցուցարարների առաջնորդներն հայտարարել էին իշխանության վրա ճնշումը ուժեղացնելու համար քաղաքացիական անհնազանդության մեկնարկի մասին։ Լիբանանում արդեն 3-րդ ամիսը շարունակվող զանգվածային ցույցերը հոկտեմբերի 29-ին հանգեցրել էին Սայադ Հարիրեի հրաժարականին։ Microsoft-ը որոշել է 2030 թվականին ածխածնից օդը ավելի ակտիվ մաքրել, քան այն արտանետում են իր օբյեկտներն ու ձեռնարկությունները։ Ընկերությունը բնապահպանական նպատակներով ծախսելու է $1 միլիարդ։ Ածխածնային հետքի դեմ ստիպված են պայքարել բոլորը, իսկ ամենաունևորները պետք է
ավանգարդում լինեն վստահային ընկերության ղեկավարությունը։ Microsoft-ը որոշել է ամբողջությամբ ազատվել մթնոլորտում ածխածնային հետքից, որը թողել է 1975 թվականին իր հիմնադրման պահից հետո։ Ընկերությունը մտադիր է 2030 թվականին դառնալ ածխածնաբացասական օդ, այն տարից ավելի ակտիվ մաքրել, քան այն արտանետում են իր գրասենյակներն ու արտադրամասերը։ Ընդ որում այդ ծավալները նշված ժամանակում պետք է կիսով չափ կրճատվեն։ Մշակողը մտադիր է գլխավոր նպատակին հասնել 2050 թվականին։ SpaceX-ի պատմական փորձը հաջողվել է։ Գիրակի SpaceX ընկերությունը իրականացրել է փորձնական Falcon 9 հրթիռ կրիչի արձակումը Crew Dragon տիեզերանավի փրկության համակարգի աշխատանքի հուսալիությունը ստուգելու համար։ Փորձարկումը, որը մեկնարկել էր Ֆլորիդա նահանգի Canaveral հրվանդանի տիեզերակայանից և տևել 10 րոպեից փոքրինչ ավել, հեռարձակվել է SpaceX-ի կայքում։ Փրկության համակարգը աշխատել է մեկնարկից 1 րոպե 24 վայրկյան անց։ Մոտավորապես 20 կիլոմետր բարձրության վրա տիեզերանավի խցիկը հետ էր մղվել կրիչից։ Այդ պահին խցիկում, որտեղ գտնվել է 2 մանեկեն, օդաչուների սենսորային ցուցիչներով պետք է տեղի ունենար քառակի վերբեռնում։ Այնուհետև տիեզերանավում գործել է 4 օդապարիկների բացման համակարգը, որից հետո Crew Dragon-ը հանգրվանել է Ատլանտյան օվկիանոսում, Ֆլորիդայի ափերից շուրջ 35 կիլոմետր հեռավորության վրա։ SpaceX-ը չէր պատրաստվում պահպանել հրթիռը, որը ոչնչացվել էր։ Որոնողափրկարարական խմբերին հանձնարարվել է հավաքել կրիչի հնարավորինս շատ բեկորներ։ Crew Dragon-ը Dragon բեռնատար նավի մոդիֆիկացիան է։ Dragon-ը արդեն տեղափոխել է բեռներ դեպի միջազգային տիեզերակայան։ Երբ NASA-ն հավաստագրի տիեզերանավի թռիչքների համար, NASA-ն կիրականացնի առաջին թռիչքը դեպի միջազգային տիեզերակայան և կայանում կանցկացնեն 2 շաբաթ։ Ավտոմատ ռեժիմում այդ տիեզերանավը ուղարկվել էր դեպի տիեզերակայան 2019 թվականի մարտի 2-ին և հասել այնտեղ հաջորդ օրը։ Այս փորձարկումը կարևոր է նրանով, որ ամերիկյան կողմին այլևս պետք չի լինի տիեզերակայան մասնագետներ ուղարկելու համար վարձակալել ռուսական տիեզերանավերը։ Եթերում MJ News-ն էր և ես, Կարինե Կեպենյանս, ամենայն բարիք ու հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։